Բարև ձեզ, ես Կարինե Եղոյանն եմ եւ մենք սկսում ենք բնության դասընթացներ եւ շատ ուրախ եմ, որ դուք մեզ դիտում եք։ Այսօրվա մեր դասի թեման կլինի միկրոօրգանիզմները եւ մենք այս դասի ընթացքում կքննարկենք հետեւյալ հարցերը. Որ օրգանիզմներին են անվանում միկրոօրգանիզմներ, որ օրգանիզմներն են միավորված այս խմբի մեջ, ինչ տարբերություն կա միկրոօրգանիզմների միջև եւ ինչ ընդհանուր հատկանիշներ կարող է լինել դրանց մեջ։ Եվ կպարզենք, թե ինչ պայմաններ են անհրաժեշտ, որպեսզի այս միկրոօրգանիզմները գոյատևեն։ Միկրոօրգանիզմները շատ բազմազան աշխարհ են, եւ այս բոլոր միկրոօրգանիզմներին միավորում է ընդհանուր առմամբ մի հատկանիշ, դրանք բոլորը անտեսանելի են, եւ հետեւաբար, որպեսզի մենք սրանց կարողանանք ուսումնասիրել, մեզ անհրաժեշտ է եղել ստեղծել մանրադիտակ։ Մանրադիտակը դա այնպիսի մի սարք է, որի օգնությամբ մենք կարողանում ենք խոշորացնել օբյեկտը եւ ուսումնասիրել տվյալ օբյեկտը։ Հետևաբար այս մանրադիտակի հայտնաբերման հետ է կապված միկրոօրգանիզմների ուսումնասիրությունները։ Միկրոօրգանիզմների ուսումնասիրությունները կապում են Անտոն վան Լևենհուկի հետ։ Նա 17-րդ դարում ստեղծել էր իր մանրադիտակը, եւ այդ մանրադիտակի միջոցով ուսումնասիրում էր տարբեր օբյեկտներ։ Այդ օբյեկտների մեջ էր մտնում նաեւ այն փոքրիկ էակները, որոնց նա անվանեց միկրոօրգանիզմներ։ Ընդհանրապես դուք տեսնում եք կադրի վրա, թե ինչքան տարբեր մանրադիտակներ են եղել, մինչև որ ժամանակակից մանրադիտակներին ենք մենք հասել, եւ ժամանակակից մանրադիտակները մեզ հնարավորություն են տալիս ավելի մանրամասնորեն ուսումնասիրել օբյեկտները, միկրոօրգանիզմները, այսինքն, եւ նույնիսկ այն աշխան մանրադիտակ, որ մենք կարող ենք նաեւ դիտել մոնիտորի վրա եւ տեսնել, թե ինչեր է կատարվում այդ միկրոօրգանիզմների հետ։ Ընդհանրապես միկրոօրգանիզմների այդ ուսումնասիրությունները բերեց նրա հնարավորությունը, որ կենսաբանության մեջ ստեղծվեց նոր ճյուղ, որին կոչեցին միկրոբիոլոգիա կամ միկրոկենսաբանություն։ Միկրոկենսաբանություն ուրեմն այն գիտությունն է, որը ուսումնասիրում է միկրոօրգանիզմների գործնեությունը։ Եվ այդ անցումքում միկրոօրգանիզմերում տարբերում են շատ տարբեր խմբեր, դրանցից են վիրուսները, սնկերը, բակտերիաները եւ ջրիմուռները, որոնք մտնում են բոլորը միկրոօրգանիզմների մեջ, եւ մենք այսօր ցանկացած դրանցից մանրամասը կուսումնասիրենք եւ կտեսնենք, թե ինչ կառուցված ունեն դրանք։ Սկսենք վիրուսներից։ Վիրուսներ, վիրուս խոսքը ինքն իրեն լատիներեն խոսք է եւ նշանակում է թույն։ Ընդհանրապես վիրուսը, մինչեւ հիմա գիտնականները չեն կարող պարզել վիրուսը ինչ է։ Կենթանի օրգանիզմ, թե անկենթան, որովհետև վիրուսին յուրահատուկ է մի հատկանիշ, նա միայն կարող է բազմանալ եւ բազմանում միայն միջև որ չի մտնում այլ օրգանիզմի մեջ, չին է թափանցում այլ օրգանիզմի մեջ։ Վիրուսները, հետևաբար, քանի որ ինքը բազմանում է այլ օրգանիզմի հաշվին, ուրեմն նա կարող է լինել միայն եւ միայն մակաբույծ։ Մակաբույծ, որով հետ ինչ են շանկում մակաբույծ, մակաբույծ դա այն օրգանիզմն է, որը ապրում է ուրիշ օրգանիզմների հաշվին եւ վնաս է հասցնում տիրոջը։ Վիրուսները լինում են եւ մարդու վիրուսներ, եւ կենթանիների, եւ բույսերի, եւ նույնիսկ բակտերիաների վիրուս կարող է լինել։ Մարդու մոտ վիրուսները առաջացնում են տարբեր հիվանդություններ, դրանցից է հեպատիտն, դրանցից է պոլիոմիելիտը, միավը, ջրծաղիկը եւ այսօր եւ գրիպը։ Մեզ համար շատ ակտուալ է այսօրվա վիրուսային հիվանդությունը, որը վերաբերվում է COVID-19-ին, դա COVID-վիրուսներին է պատկանում։ Նա առաջացնում է շնչառական օղիների հիվանդություն եւ վնաս է հասցնում առաջի հերթին մեր թոքերին, եւ դժվար մենք սկսում ենք դժվար շնչել եւ շնչահեղձ ելնում շատ դեպքերում մարդիկ, եւ շատ հեշտությամբ է այս վիրուսը տարածում, այ պատճառով է այն ամբողջ աշխարհով մեկ տարածվել է եւ հիվանդացել է շատ եւ շատ մարդկանց։ Ես ասացի, որ վիրուսները իրենց հերթին լինում են, հանդիպում են նաեւ բույսերի մոտ, ինչպես խախոտի խճանկարի վիրուսն է։
Նա դեր է թափանցում քլորոֆիլի բջիջների մեջ, քայքայում են եւ բույսերը կարծես թե գունազրկվում են, չեն ունենում եւ դառնում են բծավոր։ Այդ վիրուսն է ծխախոտի խճանկարի վիրուսը, մյուս վիրուսը, որը դուք տեսնում եք, դա բակտերիաների վիրուսն է, որին անվանում են բակտերիոֆագ։ Մարդու վիրուսներից կարող էի նշել նաև Էբոլայի վիրուսը, տեսեք կառուցվածքով վիրուսներ ինչքան տարբեր են լինում, եթե մենք նայում ենք, նրանք շատ տարբեր են լինում։ Այսպիսով բոլոր վիրուսները վնասակար են, բայց մարդիկ կարողանում են օգտագործել բակտերիաների վիրուսները, այսինքն բակտերիոֆագերը բժշկության մեջ եւ բուժել տարբեր հիվանդություններ այդ վիրուսների օգնությամբ։ Հաջորդ խումբը, որի մասին ես ձեզ հետ ուզում եմ զրուցել եւ ձեզ ցույց տամ, դրանք բակտերիաներն են։ Բակտերիաները հանդիպում են ամենուրեք, նրանք հանդիպում են ներքում, երկրագնդի ներքում, սառցադաշտերում, օդի մեջ, տարբեր առարկաների վրա, նրանք համարվում են երկրագնդի ամենահնագույն բնակիչները, մոտ 3.5-4 միլիարդ տարի է, ինչ նրանք գոյություն ունեն երկրագնդի վրա, եւ չնայած որ այդքան հնագույն են, իրենց տեսքը արտաքնապես ընդհանրապես չի փոխվել, նրանց մոտ փոփոխում է միայն նրանց ներքին կառուցվածքի մեջ կարող են լինել փոփոխություններ։ Բակտերիաները նույնիսկ իմիջայլոց իմացեք, որ մարդու կշերքի մոտ 2 կիլոգրամը կազում են բակտերիաների քանակը։ Պատկերացեք, ինչքան շատ բակտերիաներ են գտնվում մեր մեջ։ Բակտերիաները ըստ տեսքի իրենց կարող են լինել շատ եւ շատ բազմազան։ Բակտերիաները կարող են ունենալ գնդի տեսքեր, դրանց անվանում են կոկեր, կարող են լինել ցուպիկների տեսքի, դրանց անվանում են բացիլներ, եւ կարող են լինել ստորակետի տեսքի, ինչպիսին են ֆիբրիոնները, գալարաձև, ինչպես սպիրիլները։ Բակտերիաները, ընդհանրապես բակտերիա խոսքը ինքը նշանակում է հենց ցուպիկ, եւ բակտերիան առանց հայտնաբերել է Անտոնի վան Լևենհուկը։ Բակտերիաների գործունեությունը շատ կարևոր է մեր գործընթացում։ Հաջորդը, որի մասին ես կուզեի, որ դուք խոսե, մենք խոսենք այսօր, դրանք սնկերն են, եւ այդ սնկերից են բորբոսասնկեր եւ խմորասնկերը։ Սնկեր, խոսենք մենք բորբոսասնկերի եւ խմորասնկերի մասին։ Սնկերը ընդհանրապես ոչ բոլորն են լինում միաբջիջ օրգանիզմներ, նրանցից միայն մի մասն է լինում միաբջիջ, օրինակ ինչպիսին է բորբոսասունկը եւ խմորասունկը։ Բորբոսասունկը ձեզ բոլորիդ հայտնի բորբոսն է, որը դուք կարող եք տեսնել հացի վրա, մրգերի վրա է առաջ գալի բորբոսը։ Բացի դրանից, բորբոսասունկ կարող են առաջանալ նաև շինությունների վրա էլ նույնպես, օրինակ լողավազանի մեջ կամ նկուղներում, երբ որ լինում է շատ խոնավ պայմաններ։ Խմորասունկը մենք օգտագործում ենք ընդհանրապես խմոր պատրաստելու մեջ, եւ խմորը որպեսի բարձրանա եւ լինի ավելի փափուկ եւ համեղ, օգտագործում են խմորասնկերը։ Խմորասնկերից բացի միկրոօրգանիզմների խումբը, մենք ձեզ հետ ասացինք, որ տարբերում է նաեւ ջրիմուռներին։ Ջրիմուռները, ինչպես եւ սնկերը, ոչ բոլորն են միկրոօրգանիզմներ, նրանցից մեծ մասը հիմնականում սովորական օրգանիզմներ են, տեսանելի։ Ջրիմուռները մնացած միկրոօրգանիզմերից տարբերվում են նրանով, որ կարողանում են ստեղծել իրենց համար սնունդ, եւ ստեղծում են այդ սնունդը արևի էներգիայի միջոցով, այսինքն եթե լինի արևի էներգիա եւ ջրային պայմաններ, ապա ջրիմուռները շատ հեշտությամբ կկարողանան սնունդ ստեղծել ֆոտոսինթեզի միջոցով։ Դուք գիտեք ֆոտոսինթեզի process-ը ինչ է, երբ որ անորգանական միացություններից մարդի բույսերը կարողանում են ստեղծել օրգանական միացություններ։ Անթարապես ջրիմուռների բարից պարզ է, որ սրանք հանդիպում են ջրային միջավայրում եւ այնտեղ են հիմնականում տարածված։ Անթարապես բոլոր միկրոօրգանիզմներին յուրահատուկ է, մենք պարզեցինք, որ յուրահատուկ է նա, որ նրանք բոլորը շատ
փոքր է։ Բայց կան նաև այնպիսի պայմաններ, որ բոլոր նրանց յուրահատուկ է, նաև դրանք այն պայմաններն են, արտաքին միջավայրի պայմաններն են։ Առաջի պայմանը, որ անհրաժեշտ է բոլոր միկրոօրգանիզմների համար, դա այն է, որ նրանք բոլորի համար նրանց պետք է խոնավ միջավայր, այսինքն պետք է լինի ջրային միջավայր, որ նրանք կարողանան գոյատևել և շարունակեն իրենց կյանքը։ Մյուս անհրաժեշտ պայմանը միկրոօրգանիզմների համար հանդիսանում է ջերմաստիճանը։ Դա մենք ինչպես ասացինք, ես մոռացած եմ բակտերիաների ժամանակ նշել, որ բակտերիաները կարող են տարբեր ջրային միջավայր, տարբեր ջերմաստիճանային միջավայրում ապրել, նրանք ապրում են եւ բարձր եւ ցածր, բայց ցանկացած միկրոօրգանիզմների համար միատեղ ջերմաստիճանը ամենաբարենպաստն է 22-ից մինչև 30 աստիճանը, այդ ջերմաստիճանային պայմաններում միկրոօրգանիզմները շատ արագ կերպով կարողանում են բազմանալ, եւ բոլոր միկրոօրգանիզմների համար իհարկե անհրաժեշտ է ծնունդ, դեռ մենք ձեզ հետ, երբ որ քննարկում ենք միկրոօրգանիզմները, տեսանք, որ տարբեր օրգանիզմների համար սննդի պայմանները շատ տարբեր են, մի օրգանիզմ ծնվում է պատրաստի սննդով, մյուսը սինթեզում է այս սնունդը։ Այսպիսով մենք ձեզ հետ այսօր ծանոթացանք եւ ամփոփեցինք միկրոօրգանիզմների թեման, եւ դուք այս դասի ընթացքում ինձ թվում է պատկերացրում կազմեցիք, թե ինչքան բազմազան են միկրոօրգանիզմները, թե միկրոօրգանիզմները երբ են հայտնաբերվել, որ նրանց մոտ ամենակարևոր ընդհանրությունը այն է, որ նրանք բոլորը շատ փոքր չափերի են, անտեսանելի են, եւ նրանց դիտել հնարավոր է միայն եւ միայն մանրադիտակի միջոցով, որ բոլոր միկրոօրգանիզմները իրարից տարբերում են ձևով, ստրուկտուրա, կառուցվածքով եւ տարբերվում են իրենց միջավայրով, տարբեր միկրոօրգանիզմներ տարբեր պայմաններում կարող են գոյատևել։ Մենք պարզեցինք, որ միկրոօրգանիզմները ունեն նաև ընդհանուր հատկանիշներ, քանի որ նրանք բոլորը պետք է ունենան գոյության միանման պայմաններ, խոնավություն, ջերմաստիճան և ջերմություն համապատասխան։ Մենք պարզեցինք ձեզ հետ նաև, որ միկրոօրգանիզմներին են պատկանում վիրուսները, միկրոօրգանիզմներին են պատկանում բակտերիաները, ջրիմուռները և սնկերը։ Այսպիսով ինձ թվում է, որ դուք հիշեք այսօրվա դասը, և այս դասը ձեզ ինչ-որ մի նորություններ ներմուծեց ձեզ համար, և մի խնդրանք, դուք ունենաք առաջադրանք, ինչ եք անելու դուք այդ առաջադրանքի ժամանակ, դուք պետք է փորձեք ստեղծել միկրոօրգանիզմների մոդելը, դուք տեսաք, թե ինչքան շատ են միկրոօրգանիզմները և նրանք ինչքան բազմազան են, և լավ կլինի, որ դուք ձեր ունեցած միջոցներով, այսինքն թղթերի միջոցով, պլաստիլինի միջոցով, տարբեր իրերի միջոցով օգտագործեք և ստեղծեք այս միկրոօրգանիզմների մոդելները, ընտրեք ցանկացածը դրանից, դա կարող է լինել վիրուսը, դա կարող է լինել բակտերիան, ջրիմուռը և կարող են լինել սնկերը։ Շնորհակալություն ուշադրության համար և մինչ հաջորդ դասը։ Ստեղծություն երեխաներ, հուսով, որ հաջորդ դասը դուք նույնպես կդիտեք։